Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, մեր եթերում հարցազրույցի ժամ է և ես այսօր հեռավար տեսակապի միջոցով զրուցելու եմ մեր Լոս Անջելեսյան թիմի ներկայացուցիչ Բևերի անդամ Նունե Սերոպյանի հետ։ Բարի երեկո Նունե ջան։ Բարի երեկո Հերմինե ջան։ Նունե ջան, դուք ապրելով Միացյալ Նահանգներում ձեր ուժերի ամբողջ հնարավորությունների սահմաններում պայքարում եք Հայաստանի ազատագրման համար։ Ես գիտեմ, տեղյակ եմ, ինչ մեծ աշխատանքներ եք իրականացրել նաև այս վերջին շրջանում Բևերի Թելեթոն դրամահավաքի ընթացքում, ինչի համար շնորհակալ ենք ձեզ, ինչպես նաև մեր այդտեղ գտնվող թիմի բոլոր ներկայացուցիչներին։ Այսօր մենք այս եթերի ընթացքում տարբեր թեմաներից ենք խոսելու, բայց սկսենք Թելեթոն դրամահավաքից, որը մեծ աղմուկ բարձրացրեց սկզբի օրերին ամբողջ Հայաստանում, Սփյուռքում բոլորը խոսում էին, եղան նաև քննադատություններ, խիստ քննադատություններ, ըստ ձեզ ինչ ցույց տվեց Թելեթոն դրամահավաքը։ Սիրով կպատասխանեմ, բայց նախ ուզում եմ արդից օգտվեմ Հերմինե ջան ու իմ հիացմունքը արտահայտեմ քո անձի հետ կապված, տարիները հետևում եմ Բևերի հետ համատեղ նաև քո գործունեությանը և վստահ կարող եմ ասել, եթե քեզ նման 10-15 հատ էլ հայուհի կոնկրետ հենց քեզ նման ունենայինք, շատ ավելի լավ կլիներ, բայց ամեն մեկը յուրովի իր հերթին կարծես իր գործն է կարողանում անել ու ուրախ եմ, որ այսօր մենք միասին պետք է զրուցենք։ Շնորհակալ եմ անչափ։ Ասեմ Հերմինե ջան, որ այս շատ կարճ ժամանակում արված այս Թելեթոնը իսկապես լուրջ արձագանքեր, այսինքն համոզվեցին բոլորը, որ Բևերին հովանավորում է հայ ժողովուրդը։ Մի բան էլ ավելացնեմ, առհասարակ Թելեթոնները ամիսներ առաջ սկսում են պատրաստել և մեծ advertise գնում ամենտեղ և այլն, և չեմ կասկածում, եթե նույնը արվեր Բևերի կողմից, ամիսներ, այսինքն խոսվեր այդ մասին դրամահավաքի օրը նշանակված և այլն, ոչ թե մոտ 200,000, այլ միլիոնից ավել էլ կհավաքվեր, որտև շատերը չեն էլ հասցրել տեղյակ լինել, իմանալ, մասնակցել և այլն, շատ կարճ ժամանակում արվեց և շնորհիվ թե ձեզ այդտեղ Հայաստանից և այստեղ Լոս Անջելեսի թիմին կայացավ և այո, մարդիկ հասկացան, որ Բևեր միայն հայ ժողովրդի պրոջեկտն է, ուրիշ ոչ մեկի։ Եվ կարևորը, որ գիտակցաբար են արվում այդ ներդրումները, որովհետև մարդիկ գիտեն, որ ներդրում կատարողները գիտեն, որ դա ֆինանսական նվիրատվություն չէ, այլ քաղաքական ներդրում է, որ դա հետ է գալու, այսինքն աշխատանքով է արտահայտվելու։ Այո, իդեպ ասեմ, դա բացառիկ բան է քաղաքական ներդրումը, որովհետև մեր ժողովուրդը այդ գիտակցությունը չունի, որ քաղաքական ներդրումը շատ ավելի կարևոր է, Ամերիկայում դա նորմալ է, ընդունված է քաղաքական ներդրում բոլորը, city mayor-ը, councilman-ը, congressman-ը, senator-ը, այսինքն այդ քաղաքական ներդրումը իրենց համար արվում է օրինական ձևով։ Մեր ժողովուրդը այդ գիտակցությունը չունի, իրենց համար բարեգործությունը կարծես անպայման պետք է ցավոք սրտի այդքան ցավալի բաներ է լինում անընդհատ Հայաստանում, որ միայն բարեգործություն կարելի անել, օգնել այս հիվանդանոցներին կամ աղքատ ընտանիքներին սոցիալական անապահով և այլն, այդ տարիներ շարունակ եղել է այդ մտածելակերպը բարեգործություն անելու և սա առաջի դեպքն է, որ քաղաքական ներդրում է արվում և վստահելի կառույցին, ազգային մի կառույցի, ինչպիսին Բևերն է, մարդիկ և շատ մարդիկ են մասնակցել, կարևոր չի ինչ քանակով, $10, $100, թե $10,000, բայց շատ քանակով մարդիկ են մասնակցել, նորից եմ նշում, այս կարճ ժամանակահատվածում, եթե ավելի երկար ժամանակ լիներ, վստահ շատ ավելի ներդրումներ, այսպես ասած, կլիներ։
Հիմա էլ շարունակվում է եւ մենք մոտենում ենք մոտ $200,000 շեմին, այսինքն եթե մի քիչ էլ այդ քաղաքական ներդրումները շարունակվեն, մենք կկրկնապատկենք նախկին թելեթոնի արդյունքները։ Ուստի հարցս հետեւյալն է, ձեր կարծիքով ինչն է պատճառը, որ այսքան ակտիվ է ժողովուրդը, որովհետեւ գիտակցում են, թե ինչ խնդիրների լուրջ մարտահրավերների առաջ ենք մենք կանգնած եւ այս առումով միակ ուժը տեսնում են բևեռին, թե արված աշխատանքը տեսան, չեմ հաշվում մնացածը, կենտրոնանում եմ հիմնականում լոբիստական աշխատանքի վրա դեռևս։ Եվ են, կարող եմ ասել, որ ժողովուրդը ավելի արթնանում է եւ ի վերջո անհնար է չտեսնել այդ փաստը, ինչի առաջ այդ ահավոր վիճակը, ինչի առաջ այսօր կանգնած է մեր հայրենիքը, շնորհիվ մի ինչ-որ ստորաքարշ անձի, բայց ես կասեի, որ շատ ավելի աշխատանքներ է պետք տանել, PR այսպես ասած, որ մարդիկ ավելի գիտակցեն, մի տեսակ արթնանում են, բայց լրիվ չեն արթնացել, դեռ վտանգը այդ աստիճանի չեն հասկանում ու պատկերացնում, որ իսկապես մենք կարող է հայրենիքը կորցնենք, հասկանում ես, Հերմինե ջան, մենք ավելի շատ այդ իմաստով քաղաքական PR-ի պետք ունենք, նման մարդկանց պետք ունենք, որոնք հոժարակամ կգան, կմասնակցեն եւ այդ PR-ները կանեն, բացատրելով ինչ է իրականում կատարվում, որտեղ բևեռը մաքսիմում անում է իր անելիքը տարիներ շարունակ, ցավոք սրտի միշտ ճիշտ է դուրս գալի, այսինքն հենց զգուշացումները բաného ժամանակին ասելա, այսօր իրականություն են դարձել, մի խոսքով պետքա շատ ավելի աշխատանքներ կա, որ ժողովուրդը հասկանա ու իսկապես սատար կանգնի փրկելու իր հայրենիքը, որտեղի հայությունա լինի։ Մենք միևնույն ժամանակ տեսնում ենք, որ այս թշնամական ռեժիմը ձեռքերը ծալած նստած չէ, իր ամբողջ ծավալով գործունեություն է իրականացնում, իրեն սատարող քաղաքական գործիչների այլ ուժերի միջոցով փորձում են մանիպուլացնել ժողովրդին, անընդհատ թմկահարել, որքան կարևոր է այս կեղծ խաղաղության օրակարգը, հիմա էլ ինչպես գիտենք օրակարգ են բերել սահմանադրության փոփոխությունները, որ պետք է փոխեն սահմանադրությունը, մեր անկախության հռչակագիրը, որը ուղիղ հարված է մեր ինքնիշխանությանը, բայց դա արվում է իրենց աջակցող քաղաքական գործիչների շնորհիվ նաև, որոնք հանդես են գալիս իբրև արևմտյան գործիչներ։ Հերմինե ջան, այսպես եմ ես նայում այս ամեն ինչին, եթե մենք սկսենք խոսել այդ երիտուրքական կառավարությունից իր գլխավոր Սրիկայի հետ միասին, ժամերով կարող եմ խոսել, թե ինչ արել մեր աչքի առաջ, այսինքն նշանակություն չունի Լոս Անջելեսից ենք նայում, թե Ֆրանսիայից, թե Ռուսաստանից, տեսնում ենք ինչ է արել, ես այսպես եմ նայում այսօր, որ եթե մենք ասենք 11 միլիոն հայություն կա ամբողջ աշխարհում, չէ, 11 միլիոն հայություն, եւ այդ ամբողջ հայության միակ հայրենիքը այդ փոքր, բայց Հայաստանն է։ Եթե 11 միլիոնից, ինչ ասեմ, 10%-ը դեռ չի էլ գիտակցում ինչա լինում կամ դեռ հավատում է այդ խոսքով անունը չեմ էլ ուզում տալ այդ ստորաքարշ մարդու, այսինքն ինքը ստորաքարշ լինելով կարողանում է այնպես վիճակ ստեղծել, մարդկանց իջացնում է դեպի այդ ստոր վիճակը, մի տեսակ մարդիկ նորից եմ ասում, լրիվ չեն գիտակցում վտանգը, 11 միլիոնից 10 միլիոնը որ գիտակցի, որ պարտավոր է գիտակցի, թե ինչ է անում այդ սրիկան մեր հայրենիքի հետ, մեր Հայաստանի ժողովրդի ապագայի, այսինքն մեր իրավունքները ոնց է ոտնահարում, մի անձով հնարավոր է 11 միլիոնի հաղթել, հնարավոր չի։ Հիմա իմ կոչը եւ բան, այսինքն համայն հայությանն է, որ դա բոլորիս հայրենիքն է, դա դրա այդ Սրիկայի հայրենիքը չի, ինքը անհայրենիք, ազգասպան, հողատու, ինչ անուն ուզում եք տվեք, իրեն սազում այն բոլոր անները։
այդ մի սրիկան կարող է 11 միլիոն հայի հաղթել։ Լոջիկ չկա, չէ՞, այդ ամեն ինչի մեջ չի կարող։ Բայց մինչև հիմա ինչպես է հաջողվում։ Այ ոնց որ նշեցիր մանիպուլյացիաներով եւ իր մյուս նազիր վեզիրներով, որոնք փորձում են այդ Խուրշուդյաներ, Խզմալյաներ, ես ինչ գիտեմ ովքեր փափուկ բարձ դնել, խափելով ժողովրդին, որ վարչապետը Եվրոպա է դեպի գնում, այդ ուղղությամբ է, տեսակ Պուտինին ոնց արհամարեց, տեսակ ինչ արեք, հեսա մտնում է, այդպես անում են, մարդիկ մի տեսակ կարծում են այսա լավ է լինել, ոնց որ արդեն Եվրոպա ենք մտնում, շուտով Եվրոմիություն կմտնենք, կմիանանք։ Այս բանը ամենաշատ մեծ դերը ունեցել է այդ, որ մարդկանց հանգստացրել են այդ alert-ը ոնց որ վտանգի հանել են մարդկանց մեջից։ Երբ որ հայը հասկանա, որ իսկապես շատ վտանգված է, էլ չհավատա ոչ մեկին, նկատի ունեմ այդ նազիր վեզիրների Նիկոլի, այդ ժամանակ ոտքի կկանգնի։ Սրանք ամեն ինչ արել են, որ այդ հայը ոտքի չկանգնի։ Ես նկատի չունեմ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհի հայության մասին է խոսքը։ Ամենամեծ վնասը իմ կարծիքով հենց այդ ինչը արտախորհրդարանական այդ մի խոսքով այդ դրածոներն են արել, որ այսքան ժամանակ Նիկոլը կարողացել է հաջողացնի իր սև գործը։ Եվ մի բան էլ արդարացնում են, նույն սահմանադրության փոփոխությունը այս օրերին ժողովրդին դա մատուցում են, որ դրան այլընտրանք չկա եւ այլն, այսինքն նույնն է, թե մենք ասենք Հայաստանի ոչնչացմանը այլընտրանք չկա։ Եվ այնքան տարբեր, ասենք, իրանք էլ են մանիպուլյացիայով զբաղված, իրանց դասատուից հետ չեն մնացել, ունենց լխոզված, ունենց բաներով են ասում, որ ոչ բոլորն են գիտակցում, թե ինչ վտանգավոր խաղ են տանում այդ էլի անները չտամ արտախորհրդարանական այդ, այո, այսպես կոչված հայերը, չգիտեմ հայ են, հայ չեն, արդեն ես սկսել եմ մի քիչ կասկածել, էլի, որտեղ մարդու գործով ես հասկանում, հայա թե հայ չի, եթե հայա պիտի հայրենասեր լինի, պիտի իր հայրենիքը սիրի, եթե հայայի չի կարող անտարբեր մնա իր մշակույթի, իր պատմության նկատմամբ, հասկանում ես, հիմա այս սրիկաները ամեն ինչ անում են, թե այդ Նիկոլի եւ թե իր դրածոների կողմից, որպեսզի հային կտրեն իր արմատներից, իր պատմությունն են ջնջում, կադաստր չկա, ասենց ասելով, Արարատի տեղը Արագած են առաջարկում, այսինքն սենց կամած հային ուզում են զրկեն իր մշակույթից, իր պատմությունից, իսկ հայը միշտ հաստատուն է եղել իր հողի վրա, ամեն ինչ տեսել է հայ իր կյանքում, պատմության ընթացքում, բայց նորից հաստատուն կանգնել է իր հողի վրա, հայ նման հող սիրող, իր հայրենիք սիրող, քիչ ժողովուրդներ կան։ Այսօր սրանք հաջողացնում են հային կտրել իր արմատներից, այսինքն արդեն որ հայը սկսի մտածել կարող է իսկապես մենք կադաստր չունենք, հասկանում ես ինչ եմ ասում։ Նման sense տարբեր կողմից այդ սրիկաները, Նիկոլի դրածոները, Նիկոլի հետևը պահողները, չգիտեմ, այդ աշխատանքը տանում են շատ զգուշ, շատ պրոֆեսիոնալ, sense լղոզված կերպով, հասկանում ես, հենց այդ է ամենամեծը, ինչպես նշեցի, խանգարել, որ մարդիկ իրական վտանգը հասկանան, թե ինչ է սպասվում, հատկապես այս սահմանադրության հարցն է մեջտեղ եկել, որ իսկապես են կորցնում հայրենիքը, սա պարզապես խոսքեր չի, իսկապես կորցնում ենք, ոնց որ մեր հայրենիքի մի մասը ամենալկտի ձևով Արցախի մասին է խոսքը, այդ սրիկան կարողացավ նվիրի Ալիևին, հիմա արդեն գիտենք Մեղրի եւ այլն, ինչպես Վահե Գասպարյանը նշում Սևանի մի մաս, այսինքն միևնույն է ռուսը թուրքը իրենց ախորժակները մեծ է եւ ինչ ուզեն մեկ այս սրիկան տալու է, ինչու չուզեն որ
Ես էլ լինեի, ես էլ կուզեի։ Այո, եթե ամիսներ առաջ Արցախն է շրջափակման մեջ, հիմա Սյունիքն է, որովհետև մի կողմում թշնամի Ադրբեջանն է, այս կողմում էլ թշնամի ռուսական զորքերն են կանգնած, եւ ցանկացած պահի իրենք նույնը կարող են կրկնել Սյունիքի դեպքում, եթե իհարկե չլինի հայ ժողովրդի դիմադրությունը։ Կլինի, ես վստահ եմ, որ այդ 11 միլիոն հայերը չեն կարող հանգիստ նայել, թե ինչպես են հայրենիքը կորցնում, որտեվ եթե մենք կորցնենք մեր հայրենիքը, որ Աստված չարացե, ինչ է սպասվում մեզ, նշանակություն չունի ուր ենք ապրում, այդ մի լույսն է մեզ համար, որ այդտեղ կա, այդ մեր երկիրն է, մեր հայրենիքն է, բացարձակ նշանակություն չունի, որ ընդամենը ասենք 2-3 միլիոն է ապրում Հայաստանում, դա մեր բոլորի հայրենիքն է եւ ես հակված եմ, որ երբ որ Բևերը իսկապես կհայտարարի այն alert-ը, ոնց որ ասում են, այն շատ արդեն ճակատագրական պահը, որ ժողովուրդը պետքա ոտքի կանգնի, ես վստահ եմ, որ արդեն կկանգնի, որովհետև առնվազն կույր եւ խուլ պետքա լինեն, որ չհասկանան, թե ինչ է անում է սրիկան մեր հայրենիքի հետ։ Մենք այստեղ թե գետնի վրա Ազատության հրապարակում մեր ներկայությամբ, շուրջօրյա ներկայությամբ եւ թե վիրտուալ տիրույթում որքան հնարավոր է այստեղ մեր հայրենակիցներին փորձում ենք տեղ հասցնել այն վտանգների ամբողջ խորությունը, որոնց առաջ մենք այսօր կանգնած ենք։ Ուստի արդյոք Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները գիտակցում են խնդրի լրջությունը, պահի լրջությունը, թե ամեն դեպքում այս ռեժիմին հաջողվում է իրենց այդ մանիպուլյացիոն գործիքներով մարդկանց դեռևս հանդարտեցնել։ Ես չեմ կարող ամբողջ Սփյուռքի անունից խոսել, բայց ինչպես նշեցի, այդ 11 միլիոնից գոնե 10 միլիոնը մտահոգ է, բայց մի հատ հետաքրքիր բան ասեմ, մարքետ եմ մտել ու խոսում եմ իմ ընկերներից մեկի հետ, որ համակարծիք ենք, էդ էլ նշեմ, որ ես կան ընկերներ, ծանոթներ, որ ջնջել եմ իմ շրջանակից, մենակ նրա համար, որ իրանք Նիկոլի անուն են տալիս, դեռ լավ իմաստով։ Ինձ համար Նիկոլին սիրողներն նույնն ինչ որ Ալիևին սիրեն, որ տարբերություն չկա, նույնիսկ ավելի վատ։ Ջնջել եմ իրանց իմ շրջանակից, չեմ շփվում, բայց ուրեմն մարքեթում եմ, խոսում եմ, առհասարակ մարքեթում ես հեռախոսով չեմ խոսում եւ խոսում ենք այդ սրիկայի մասին, մի հատ անծանոթ աղջիկ, հայուհի, անկախ իրենց մոտեցավ, այո, ես էլ եմ համաձայն, իրանց sense պետք է անել, այսինքն նմանատիպ բաներ լինում է, նենց չի, որ ես ասենք ոնց որ բան չունեմ անելու, գնում եմ ու ամենտեղ ցավոք սրտի ժամանակս չի ներում, որ շատ ավելի մարդկանց տեսնեմ, հանդիպեմ, խոսեմ եւ այլն, բայց այդ մի էպիզոդն էլ արդեն ինձ ամեն ինչ ասում է, կամ կարող է միտեղ նստած լինենք, այդ թեման սկսվի, որտեղ դա մեր ամեն օրվա թեմա է, խոսքը մեր հայրենիքի մասին է, ինչ որ էլի մարդիկ միանան, այդ կա, այդ մենք տեսնում ենք, բայց այտենց համատարած բոլորի հետ նստել ու զրուցել բնականաբար չի ստացվում։ Էդի պետքա լինի Հայաստանից, երբ որ այդ պահը գա, վստահ եմ այստեղ էլ արդեն կգիտակցեն ու կհամախմբեն ու ոտքի կկանգնեն։ Ինձ թվում է նաև խնդիրը նրանում է, որ թեպետ մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի մեր հայրենակիցները թե այստեղ, թե Սփյուռքում տեսնեն, իմանան Բևերի մասին, բայց ժողովուրդը լռում է դեռևս, որովհետև գտնում է, որ այլընտրանք չի տեսնում, որովհետև երբ խոսում ենք Նիկոլին հեռացնելուց, շատերը չէ, նախկիններին են բերում ի հայտ եւ նախկիններով են փորձում վախեցնել, թե եթե Նիկոլը գնաց, նախկիններն են գալու, իսկ Բևերի նկատմամբ մենք գիտենք ինչպիսի սև PR է տարվում, անընդհատ փորձում են տարբեր մեթոդներով վարկաբեկել, տարբեր գործիչների թիրախավորել, խորհրդի անդամների եւ այլն, եւ այդ կերպ հեռու են փորձում պահել ժողովրդին Բևերից։ Գիտեմ, Հերմինե ջան, բնականաբար ու ցավոք սրտի այդպես է, ովքեր որ ազգային մտածելակերպ ունեն,
սրիկաները պետք է փորձեն ամեն կերպ կեղտոտել, բայց երբ որ օրինակ հարց է լինում, ասենք բևեռից որևէ մեկ անտեղյակ ինչ-որ մի հատ սխալ լսել է մի բան ու կրկնում է, ընդհանրապես ասում եմ բոլորի բակգրաունդները նայի, ամեն մեկը ով է, այդ անդամները, հա, խորհրդի ասենք Ժիրայրն է, Կարոնը, Վարուժանն է, մյուսն է, բակգրաունդները մարդիկ պաշտոն չեն ունե, այսինքն նկատի ունեմ կառավարական դες բան չեն ունեցել, մարդիկ կարող էին այսօր շատ հանգիստ կյանք ունենալ ձեր նման չմտածել, այլ նստել ու մեղադրել, բայց ինչի sense չի անում, դուք ինչի էս չեք անում, բայց ոչ, այս մարդիկ տարիներ պայքարում են ամենամեծ դժվարություններով, ամենահալածանքներով, չգիտեմ, բանտերով, մինչև հիմա մեր հրաշք տղաները բանտում նստած են ապստամբները, այդքան տառապանքից հետո ոնց որ give up չեն լինում, չեն հանձնվում, նորից պայքարում են, բայց այդ ամեն ինչը ակնհայտ չի, այդքանը տեսեք ու բավական է, կամ նստեք իրանց լսեք, իրանց ծրագրերը լսեք, ոնց կարելի է որևէ նորմալ հայի, որ իրեն հայ է համարում, այդ ծրագրերը հոգեհարազատ չլինի։ Ինչպես կարա հոգեհարազատ չլինի, այսինքն այդ այն ծրագիրն է, որ պետք է ամեն հայի երազանքը լինի, եւ եթե մենք այդ մտածելակերպ ունենանք, վստահ այլընտրանք կա, եթե բոլորս հասկանանք, որ այո, այլընտրանքը հենց բևեռի առաջարկած ծրագիրն է, որ անընդհատ մարդիկ խոսում են եւ նշում են եւ բոլորին կոչ են անում, եւ կհաջողվենք, բայց եթե մենք սկսենք ստրկամտորեն նայել այդ ամեն ինչին, իհարկե կնստենք այսպես կողքից կնայենք, թե ինչպես են կորցնում, չեն կարող, իրավունք չունենք, պարզապես իրավունք չունենք, հետո թե չէ, եւ մենք, եւ սերունդները բոլորը մեզ են մեղադրելու, որ բա ինչու ոտքի չկանգնեցիք, ինչու չարեցիք, ինչու չպայքարեցիք, ոնց կարար մի հատ ճիվաղ 12 միլիոն, 11 միլիոն հայությանը այդքան ստորացնել ու այդ վիճակի գցել ու մենակով հարցեր լուծել, մեր հայրենիքը սենց ջնջեր պատմության էջից, կլինի չէ բանը, հետո մենք ինչքան ենք մեզ մեղադրելու, հիմա ենք ասում ժողովրդին, որ ստապ եղեք, պատրաստ եղեք, հենց այդ պահը գա, որ ազգային շարժման, ապստամբության, հեղափոխության, որևէ ինչ բառ ուզում ենք տանք լինելու, այս աղբը մաքրելու մեր երկրից, պետքա պատրաստ լինել եւ մասնակցել։ Ամեն մեկ իր մասնակցությունը պիտի ունենա, որ հետո ինքը ասի, որ լավ էր ես մասնակցեցի, բա եթե ես նստեի Facebook-ով մենակ, ասենք թե նայեի կամ քննադատեի, ինչ պիտի լիներ, պետք է մասնակցել։ Այդ երբ անհատապես մենք խոսում ենք մեր հայրենակիցների հետ, տեսնում ենք, որ բոլորի մոտ էլ այդ վրդոված պահը կա, որ այս սրիկան փորձում է ամեն կերպ ոտնահարել, փորձում է ոտնահարել մեր արժանապատվությունը։ Ինձ թվում է… Ինչպես։ Արդեն ոտնահարել է։ Այո։ Բայց այդ քայլը դուք ձեր խոսքում նշեցիք այդ վճռորոշ պահին են կարծեք թե սպասում, որ բևեռի կոչով դուրս գան հրապարակներ եւ Սփյուռքն էլ կհետևի Հայաստանի օրինակին։ Ինձ թվում է դրան շատ քիչ է մնացել, որովհետեւ ժողովրդի համբերության բաժակը օրեցօր լցվում է։ Եվ այս սահմանադրություն փոխելը, մեր անկախության հռչակագիրը փոխելը, այն էլ թշնամու պատվերով լինելու է դա արդեն վերջին սահմանը։ Մի գրամ չեմ կասկածում Հերմինե ջան, որ այդպես պիտի լինի, որ նորից եմ կրկնվում, ինչպես կարող է միլիոնավոր հայեր անտարբեր մնան, թե ու նայեն ինչպես է կործանվում իրենց հայրենիքը, դա նորմալ երևույթ չի, ուրեմն մենք ազգ կոչվելու իրավունք չունենք, եթե մենք այսօր դրա դեմը չառնենք ամեն կերպ, դժվարությունով կլինի, ինչով կլինի նշանակություն չունի, պետք է դրա դեմը հիմա առնենք ու վերջացնենք այս ոնց որ ասում եմ, այս աղբը պետքա մաքրվի եւ ես հավատում եմ, որ այդպես էլ կլինի, մարդկանց համբերությունը մի հատ պահ կա, որ արդեն սահմանը անցնում է, այլ հաշվի չեն առնում, իսկ Սփյուռքը, քանի որ հետևում է Հայաստանի իրադարձություններն, այսպես ասած, բնականաբար, երբ որ Հայաստանում այդ պայթյունը լինի, ամենտեղ կպայթեն, բոլորը կպայթեն, եւ վստահ եմ լեցուն մարդիկ տարբեր տեղերից, ես էլ իհարկե այդտեղ կլինենք այդ օրը, այդ կարևոր օրերը, երբ որ սկսվի։
Ինչ է ուզում ասեի, մտքիցս գնաց կարևոր մի բան պետք է ասեի, հա, մի պահ ուզում եմ անդրադառնամ Ուիլսոնյան Հայաստանի հետ կապված վերջերս միտեղ հարցեր եղավ, նենց ինչ-որ բանով հեգնանքով էին նայում, այս ձետ տարբերությունը ձեր եւ Թուրքի, իրանք չեղածից պատմություն ստեղծեցին, ոչինչ չունենալով, հա, 100 տարվա պատմություն նույնիսկ չունեն։ Իրանք պատմություն ստեղծեցին, վաղը Տիգրան Մեծին էլ կասեն ադրբեջանցի է, թուրքա, որևէ իրան կարողանում են ձեր նմաններին համոզել Նիկոլի շնորհիվ իհարկե, որ դուք այո կադաստր չունեք, դուք էդի շատ հեշտ եք ընդունում, նորմալ եք ընդունում, քան այն, որ Հայաստանը ինչքան հզոր ու մեծ ա եղել, մոռանանք նույնիսկ Ուիլսոնին, չգնանք էլ նույնիսկ միջև Տիգրան Մեծի ժամանակներ, խոսենք թեկուզ 1000 տարի առաջվա, հա, քարտեզները, օրինակի համար եմ ասում, ինչպես կարելի է այդ տեսակ մտածել, ես երբեմն այդ տեսակ հայերի վրա զարմանում եմ, դրա համար էլ Նիկոլը իր Ալիևի հետ հեշտությամբ հաղթում է ժողովրդին, ոնց կարող ես, դու քո պատմության վրա ծիծաղես, ադրբեջանությունը լուրջ ընդունես, այդ անհնար մի բան է, նորմալ երևույթ չի, Այո, մեզ անվանում են, որ մենք երազանքներով ենք ապրում, բայց ես էլ գտնում եմ, որ իրենք աննպատակ են ապրում, էլ ինչ մարդը, որ երազանքներ չունենա, միթե թշնամի Ադրբեջան։ Դա միայն երազանք չի, սա մեր իրավունքները, մեր սահմանները, մեր իրավունքները վերականգնելու հարց է, և եթե 10-11 միլիոն հայությունը կանգնի ասի, այո, մեր սահմանները սա է, ոչ թե 29,000 քառակուսին, այս հարցը շատ արագ կլուծվի, Որոնք փաստաթղթերն էլ կան, ապացույցները կան։ Ապացույցները կան, այսօր հայ նստի համոզի, որ չէ, մերը 29,000 կիլոմետր չի, այլ այսքան է, այդ աբսուրդ է, էդի չես տեսնի ադրբեջանցիների մոտ նման հարց, նրանք վստահ են, որ Երևանն էլ է իրանց, ամբողջ Հայաստանն է իրանց, հիմա ուրեմն իրանց հավատանք, այսինքն հասել այն աստիճանի, որ մենք մեր իրավունքները, մեր սահմանները լուրջ չենք վերաբերվում, ընդունում ենք թշնամուն մեզ տված անկլավները, որ ինչ-որ մի հատ անկլավ պիտի թողեն, ասեն դե լավ, տեղավորվեն 1-2 միլիոն, մեր համար աշխատեն, ծառայեն ու բանանեն։ Այս է մեր ստրկամտության աստիճանը, բայց 10 միլիոն, եթե հայ կանգնի, ասի մեր սահմանները սա է, այ Նիկոլ, ոչ թե 29,000-ը, դուրս արի այդ աթոռից, մենք այդ հարցը կլուծենք, օրինակ եմ ասում, հա, կլուծենք այդ հարցը, ամբողջ աշխարհը հաշվի կառնի, ամբողջ աշխարհը հաշվի կառնի։ Օրինակ թշնամի Ադրբեջանը այս 30 տարիների ընթացքում պատրաստվեց, երազեց նորից զավթել այն, ինչ իրեն չէր պատկանում Արցախը։ Բայց մենք մեր ունեցածին տեր կանգնելուց վախենում ենք, հրաժարվում ենք։ 30 տարի մենք Արցախը չմի վերամիավորեցինք Հայաստանին, ոչինչ չարեցինք, ոչ նորմալ բանակ ստեղծեցինք, նկատի ունեմ արդիական, գիտենք, էլ հետ չգնանք ինչեր են արել նախկինները, ինչ արել, այս մի սրիկանի խոսքով։ Ոչինչ չարեցինք, սենց մի հատ էլ հեգնանքով իբր ադրբեջանցինով ա որ հարձակվի, տենց էին պահում, ես որ գալիս է Հայաստան, այս բոլորը վստահ են իա, ադրբեջանցինով ա որ հարձակվի, հարձակվեց։ Եվ նույնիսկ հարձակվելուց հետո չգրավեց, չկարողացավ գրավի։ Ռուսների շնորհիվ ու Նիկոլի շնորհիվ ամեն ինչը տարավ, ամեն ինչը մտածված, պայմանավորված։ Այսինքն մի հատ ստոր ինչ-որ ղեկավար, որ զոռով նստել է դուրս չի գալ, ինքը գիտի, որ հայությունը զզվում է իրանից, ատում է իրան, գոնե 90%-ը, հա, բայց ինքը ինքան աներես է, մենակ թե աթոռին նստի, թեկուզ հայրենի կորցնի, բայց հանկարծ աթոռը չկորցնի։ Այս տրամաբանության սրիկային ոնց կարող են մարդիկ հանդուրժել, հայը չի կարող նման ստորաքարշ մեկին հանդուրժի, չի կարող։
Դրա համար էլ ոստիկանության թիվը օրեցօր ավելանում է ոստիկանների բարձր աշխատավարձով, որպեսզի թե պաշտպանեն իրեն, չէ, հարկ եղած ժամանակ, իսկ ինչ է կատարվում զինված ուժերում, պատերազմող երկրում պաշտպանական համակարգ գոյություն չունի, այսօր մեր սահմանները Հայաստանի ամբողջ երկայնքով բաց են։ Շատ դաժան իրականություն է եւ ինչպես ասում եմ, ամբողջ հայությունը պետք է այդ alert, այդ վտանգը վերջապես լուրջ վերաբերվի, ոչ թե կենացներով, տաշտուշներով, քեֆերով, բաներով, չեմ ասում քեֆ չանեն, մարդիկ ծնունդներ ունեն, հարսանիքներ ունեն, բայց այսինքն դրանից դուրս են կլոր սեղանի կենացների ժամանակ ամեն մեկը ինչ որ փիլիսոփայում է, ես այդտեղ չեմ կարող մասնակցել։ Այլ հակառակը մի հատ խելքի եկեք, մի հատ ոտքի կանգնեք, մի հոգինով այդ քակրոջը, որ դուք չեք կարող ոտի տակ գցեք, անցնեք, կոպիտ ասած, հա։ Ով այդ մի հոգին, որ 11 միլիոնի այսքան ստորացնի արժանապատվությունից զրկի, մեծ կներեք շները, մեզ հասցնի այս վիճակին համայն հայությանը, որ մենք էլ ինչ-որ սենց արդեն ոչ նորմալ վիճակում ենք մենք զգում։ Են որ միշտ հպարտ ենք եղել որ հայ ենք, այսօր օտարների մոտ չգիտենք ինչպես խոսանք, ինչպես մեզ պահենք։ Դե մեզ կադաստրից զրկում է ինչ-որ մի հատ սրի կա։ Իսկ Ադրբեջանը հակառակը շատ լուրջ PR է անում, լուրջ զբաղվում է իր սուտը, որպես ճիշտ ծախելով աշխարհին, մատուցելով աշխարհին։ Ոնց կլինի այդպես։ Փաստորեն գալիս հասնում ենք նրան, որ այսօր մեր առաջնահերթ խնդիրը այս դավաճանին հեռացնելն է եւ առաջինը, որի շուրջ պետք է մենք Այո, առաջի գործը այդ երիտուրքական կառավարությունը հեռացնելն է։ Ինձ համար դրան երիտուրքական կառավարություն են բառից լայն իմաստով։ Դրանց հեռացնելն առաջինը իրենց այդ ինչի հետ միշտ վատանում եմ անունը տալուց կներեք, դրանց պետք է հեռացնել եւ համաձայն եմ Բևերի հետ պետք է բոլոր սրիկանեն բանտարկել, ոչ մեկ թող չմեռնի, որտեւ իրենք պատասխան են տալու համայն հայության առաջ, ամեն մի քայլի համար, պետք է ոնց որ ասած են բաց դատ լինի եւ ամբողջ հայությունը պիտի տեսնի թե սրիկաները ինչ են արել մեր երեխաներին, այդքան զոհերին, այդ պատերազմական դավաճանությունները, այդ սրիկայությունները, ամեն ինչը բերձորը ինչպես են տվել, այդ ինչ են արել, ամեն ինչը պետքա բաց տեքստով համայն հայությունը տեսնի եւ ինքը որոշի թե ինչ պատժի են դրանք արժանի։ Առաջին գործը դրանց հեռացնելն է։ Այդ դեպքում աշխարհի ու հատկապես արևմուտքի վերաբերմունքն էլ ավելի կփոխվի, կարծում եմ մեր նկատմամբ, որովհետև այսքան դեմքով շրջվել են մարդիկ մեզ, այդ օրինակ Ֆրանսիան, ԱՄՆ-ն, բայց դավաճան Նիկոլը այդ հնարավորությունը չի օգտագործում։ Ուստի այստեղ տեղադրել, մեկ այնքան աշխատում է Ալիևի Պուտինի Էրդողանի հետ։ Ուզում է Ֆրանսիան, ուզում է Ամերիկան, ուզում է ամբողջ աշխարհը քեզ լավ բան առաջարկի, քանի այդ ճիվաղը նստած է, ոչինչ չի լինելու։ Եվ վերջապես այդ ժողովուրդը էլ պիտի հասկանա, որ մունատ չգա որևէ երկրի վրա, ոչ մի երկիր պարտավոր չգա հայի համար պայքարի այդ սրիկայի դեմ։ Էդի հայերն են ընտրել։ Հայերն էլ պիտի հանեն։ Այո, հենց այդ ժամանակ երբ որ տեսնեմ, որ հայ ժողովուրդը դեմ է այդ ճիվաղին, դուրս է եկել, ապստամբում է, պայքարում է իրենց իրավունքների համար, ինչ խոսք արևմուտքը արդեն լուրջ կվերաբերվի Հայաստանին եւ կօգնի։ Հիմա ինչպես օգնի։ Բայց ամեն դեպքում հիմա էլ օգնում է։ Օգնում է, բայց ինչքան կարա, այսինքն բան կա, չէ, ոնց կարա զորով ասի, չէ, ես պետքա օգնեմ։ Չկա տենց բան։ Հատկապես քաղաքականության մեջ։ Ու մեզ պետք չի, որ մեզ խղճան ու ինչ-որ օգնեն, մեզ պետք են դաշնակիցներ, իսկ դաշնակիցներ կունենանք, երբ որ ազգային պետություն կստեղծենք, այն ժամանակ իսկապես կունենանք լուրջ դաշնակիցներ, մեզ պետք չի, որ խղճան ասեն դե լավ, մեղք են, ես մի բանով օգնենք, ես խղճայերը վերջի բաննա մնաց, ես էլ են կորցնում, գոնե մի բան պահեն, դա մեզ պետք չի։
Ինձ թվում, տեսեք, այն ինչ արվում է հիմա, որ արվում է, արևմուտքի ճնշումների ներքո է արվում, եւ դա էլ են մանիպուլացնում, սրանք ցույց են տալիս, տեսեք, Բևերը ասում էր թեքվենք արևմուտք, հիմա Նիկոլն էլ է թեքվել, էլ չեն ասում արևմուտքի հետ դաշնակցություն նշանակում է Ռուսաստանի այն բոլոր կառույցներից դուրս գալ, ՀԱՊԿ, ԵԱՏՄ եւ այլն, այնին չեն էլ մտածում դրա մասին։ Այդ եմ ասում, այդ նազիր վեզիրները, Խուրշուդյաններն ու Խշմալյաններն ու Արամ Սարգսյանները այդ ամենավտանգավոր գործն են անում։ Նիկոլը գնում է այդ ԵՏՄ, չգիտեմ ուր ստորագրում է մտնում է ինչեր անում, սրանք գալի ասում են դեպի արևմուտք է գնում։ Լավ, իմեզ ինչեք հիմարի տեղ դնում, եթե կան ինչ որ մարդիկ, որ ալարում են մտածեն, իրանց վրա կարող է կազդել, բայց մեզ հո չեք կարող խաբել։ Շատ մտածող հայեր կան, որ գիտեն, որ դուք լղոզված մանիպուլյացիա եք անում, եւ դա շատ վտանգավոր է։ Մեկն էլ այն է, որ եթե մենք կտրուկ քայլեր անենք, մտածել եք Ռուսաստանը ինչ կանի, Նիկոլի ընտանիքի անվտանգություն գոյություն ունի, նոր հոկտեմբերի 27 կարող են անել, այսինքն մի ամբողջ հայրենիք ոչնչանում է ոչինչ, ասենք, պիտի նստենք, մտածենք Նիկոլի ընտանիքի մասին։ Նիկոլի իր ընտանիքին արդեն ապահովել է, նրանք վստահ գիտեն, երբ որ հարցը գա ոնց են փախնելու, մի գրամ չեմ կասկածում, չնայած ոչ մեկ չի կարող փախնել, ի վերջո ամենտեղից կարելի է բերել բոլորին այդ էռատոյով բանով պատասխանատվության ենթարկել։ Այդ եմ ասում, ստրկամիտ մտածելակերպի արդյունքն է, ցավոք սրտի։ Հայրենիքը ամեն ինչից առավել է, մենք չենք ուզում Նիկոլի ընտանիքը վնասվի կամ ինչ որ այնտեղ լինչի դատաստանի առաջ կան, դրա մասին չի խոսքը, բայց առաջնայինը պետքա լինի առաջնային վերջ, եթե մենք հայրենիք ենք կորցնում, ով է մտածում Նիկոլի մասին կամ ընտանիքի, չեմ հասկանում, նորմալ չի ինձ համար։ Ռուսաստանը այսպես թե այնպես թշնամաբար է վարվում մեր հետ եւ ամեն օր մենք դա տեսնում ենք։ Սենց մի բան կա, այնքան պրոֆեսիոնալ ու մաս են մեր գլխին արել Նիկոլի իր Պուտիններով ու Ալիևներով, սենց մի անգամից չեն արել, այս մարդիկ պատրաստում են սենց մաս կներես մեռնելու, հա, տենց է դուրս գալիս, մաս կորցնելու, իսկ լավ չի ոտքի կանգնել, որ արդեն ոչ ռուսը կկարողանա, հոկտեմբեր 27 կարա անի, ինչու չի կարա պարլամենտում, բայց իրան պետք չի անել, բայց ամբողջ հայազգին չի կարող հոկտեմբեր 27-ի ենթարկել, միտքս հասկանում ես, չէ, եթե ամբողջ հայությունը ոտքի կանգնես 100,000-ներով, ինչ պիտի անի Ռուսաստանը, ոչինչ չի կարողանա անի, այսպեսով շատ բան կարող է անել, քանի այդ ճիվակն է նստած այդ աթոռին, իրա միջոցով հենա իրա գործը անում է, ու չի գալի ամբողջ Հայաստանին վերացնի, չի կարող, չի անի, արդեն Ռուսաստան իրա պրոբլեմներն ունի, ինքնա վերանալու շուտով հուսանք, ժողովրդի մասին չի խոսքը, ինչ որ խոսում ենք, մենք միշտ խոսում ենք այդ սուլթանական, մողոլա-թաթարական այդ եռյակի մասին, Նիկոլն էլ մտավ դարձան քարյակ։ Ինձ թվում է այդ արթնացումը միանգամից կլինի, մեկ քայլ է պակասում, որովհետև խնդիրը մտել է յուրաքանչյուր հայ ընտանիք, բոլորն էլ կարծում եմ ունեն իրենց ընտանիքներում, բոլոր ընտանիքներում էլ կան դպրոցական երեխաներ, իսկ հանրակրթական դպրոցներում ինչ է այսօր տեղի ունենում, խեղաթյուրվում է հայոց պատմությունը։ Օրինակ պատմության դասագրքերից հանվում է Արցախը ընդհանրապես, գրականության գրքերից Ռաֆին է հանվում, հիմա էլ հայոց պատմությունը դարձնում են Հայաստանի պատմություն, էլ չեմ ասում Արարատի մասին, ասում են պետք է չխոսենք, Արագածն է եւ այլն։ Արագածն է։ Այդ եմ ասում, մաս են անում, մեզ կտրում են մեր արմատներից, մեր պատմությունից, մշակույթից, սենց ուրիշ տեսակ են աշխատում, շատ ահավոր են, ահավոր, աննկարագրելի ահավոր, բայց չեն կարողանալու, ավելի շուտ իրան կզրկվեն ամեն ինչից, քան թե ամբողջ հայ ազգին կզրկեն իրենց պատմությունից, մշակույթից ու հողից, չեն կարողանալու, չի հաջողվելու։
Ես դրանում համոզված եմ։ Ինձ թվում է նաև Բևերի թելեթոնին նաև Հայաստանում էր մասնակիցների թիվը մեծ, դա նշանակում էր, եթե հաշվի առնենք նաև թելեթոն դրամահավաքի խորագիրը պետականությունը ինքնության երաշխիք, մեր հայրենակիցները գիտակցելով են դրան մասնակցել, որ այսօր եթե կա մեկ ուժ, որը պայքարում է, որպեսզի մենք վերջնականապես չկործանվենք, մեր ինքնությանը սպառնացող այս վտանգների դեմ առնենք, դա Բևերն է, եւ թվում է թե շատերի մոտ կարծիք էր, թե դա զուտ նվիրատվություն է, ես այդպես չեմ կարծում։ Դա մարդիկ գիտակցաբար են արել, պայքարելով, այո, ինքնության ոչնչացման դեմ։ Անշուշտ, դրա մասին հենց սկզբից խոսեցինք, որ այո, վերջապես սկսել են գիտակցել, որ պարզապես բարեգործություն պետք չի, սա պետականաշինության համար է եւ վերջապես պետքա այդ գիտակցությունը հայ ժողովուրդը ունենա, որ քաղաքական պայքարը մեծ գումարների հետ է կապված։ 200,000-ը փող չի նման լուրջ պայքարի համար, միլիոններ են պետք մինիմում եւ այդքան սուղ միջոցներով Բևերը նաեւ կարողանում է լոբիստական աշխատանքներ այստեղ տարածի ինչքան կարող է Բևերը անել, պետքա մեծ կրեդիտ տալ, այսինքն այդ անկոտրուն ու անընդհատ իդեպ ասեմ նաեւ ինչքան եմ հիանում ձեզ բոլորով այդ գիշերները հերթապահողները, կանայք, տղամարդիկ, ինչպես իսկապես դուք մեզ շատ ուժ եք տալի, եթե դուք Բևերը չունեն, մենք մեր վերջի հույսը կորած կլիներ ու ահավոր վիճակում կլինեինք, դրա համար եմ ես ամեն ինչ տարիներ կապում Բևերի հետ, որտեղ գիտեմ իրենց ծրագրերը, գաղափարախոսությունը եւ այլն։ Այո, ինչ է ասում, 200,000-ը ոչինչ է քաղաքական նման պայքարի համար, հատկապես հաշվի առնելով այնտեղ ալիգարխներ կան, որ ազգային դեմ են, որտեղ իրանց փողին է այդ ամեն ինչը կպնում, չէ, իրանք Թուրքիայի, Ադրբեջանի հետ ուզում են առևտուր անել, այնտեղ կան նախկիններ իրենց լծակներով ու բաներով, որոնք դեմ են, չեն ուզում Ռուսաստանի հետ կապված հարցերի իրանց բիզնեսները, կա այս ճիվաղիրը երիտուրքական կառավարությունով շնից շատ ու ամենտեղ իրանց լծակները եւ այլն, շատ լուրջ, այսինքն այդ փոքր Հայաստանում, բայց Ամերիկայից ավելի լուրջ մեծ պայքար է գնում այնտեղ, հասկանում ես ինչ եմ ասում, բանի իմաստով եմ ասում, այստեղ ասենք դեմոկրատ ու ռիփաբլիկան են, հա, երկու բան է իրար դեմ ասենք պայքարում են թող պիտի անցնի, իսկ այնտեղ մենակ Բևերը պայքարում է քանի ճակատի վրա։ Եվ այդ 200,000-ը իսկապես մեծ գումար չի, իհարկե բրավո Հայությանը, որ արդեն այդ գիտակցական մակարդակը փոխվում է եւ գիտակցում է, որ առանց ֆինանսների ոչինչ հնարավոր չի անել Հայաստանում, Բևերը մաջիկ չի անելու կամ ինչ անի առանց ֆինանսի, չի կարող եւ սա սկիզբն է 200,000, վստահ եմ, որ դեռ շարունակվեն աջակցելը, որովհետև պետք չի կանգ առնել, որտեղ կարող է ինչ-որ մեկը չգիտե այդ մասին, վաղ այս հաղորդումը կամ ուրիշ հաղորդում տեսնում է, որոշումը 100,000 նվիրի, չգիտես որտեղից ինչ դուրս կգա, հասկանում ես ինչ եմ ասում, անընդհատ պետք է այդ մասին, որ ասում եմ այդ PR-ը արվի եւ այլն, խոսվի, որ քաղաքական պայքարը մեծ գումարների հետ է կապված։ Այն մյուսները իրեն գումարի խնդիր չունեն, իրենց ալիգարխները կտան, կամ իրենք լիքը փող ունեն, կամ չգիտեմ որտեղից են ստանում, իսկ Բևերը ստանում միայն հայ ժողովրդից։ Ուրեմն հենց հայ ժողովուրդը պիտի տեր կանգնի։ Այո, եւ ես կարևորում եմ, որ այդ ներդրումներին զուգահեռ հասկանանք, որ գետնի վրա ներկա լինելն էլ է կարևոր, այսինքն միայն գումար տալով չսահմանափակվենք, որ հենց վճռորոշ պահը եկավ, մենք այդ պահին լինենք փողոցում եւ ես վերջին շրջանում մեկ ուրախալի բան եմ նկատում, հենց գնում եմ Ազատության հրապարակ, տեսնում եմ, որ նախորդ օրվա համեմատ ավելի շատ մարդ է, շարժը նկատում եմ, այսինքն
մարդիկ ֆինանսական ներդրումից բացի նաև այդ հետաքրքրությունն ունեն, գալիս են, հարցնում են, երբ ենք սկսում, երբ ենք նորից հանրահավաքները վերսկսում, ակտիվ գործունեության անցնում, դա ինձ թվում է նաև դա շատ կարևոր է։ Անպայման գետնի վրա, երբ որ գա այդ էքսպահը, ինչպես Բևերն է ասում, անպայման գետնի վրա պետք է լինել, բայց նաև հաշվի առնենք, որ էլի ֆինանսների հետ է կապված այդ ամեն ինչը ծախսերը, մեդիաներից սկսված, բասեր տարբեր գյուղերից կամ ռայոններից մարդկանց տեղափոխելու, ինչ գիտեմ, հազարումի ծախսեր կա, որ շատ նորմալ է, տեխնիկական, ամեն այնքան ծախսատար, այո, անպայման, նենց որ 200,000-ը դա շատ փոքր գումար է նման մեծ ծրագրի համար, ես վստահ եմ, եթե մի քանի միլիոն լիներ, արդեն հեղափոխությունը ապահովված կլիներ։ Շատ ավելի հարցեր կարելի է լուծել, էլի իսկապես լավ կլինի գոնե մի 5 միլիոն հավաքվի։ Նշանակում է շուտ կփրկենք մեր հայրենիքը։ Հուսանք, որ այդ բաղձալի պահը առաջիկայում կլինի։ Ես մեծ հույսեր ունեմ, այս անգամ լուրջ հույսեր ունեմ, ու եթե ժողովուրդը ժամանակին լուրջ վերաբերվեր Բևեռին, այլ ոչ թե տրվեր բամբասանքներին, այսպես ասած, սև PR-ի, այլ ինքը իր կողմից ուսումնասիրեր, թե ովքեր են Բևեռի անդամները ու ծրագրերը, մենք շատ ավելի շուտ կարողանային եւ դեմ առնել Արցախի հանձնման եւ այլ շատ հարցեր արդեն լուծված կլիներ, ցավոք սրտի մենք այտենց ենք ծայրահեղ վիճակ է լինում, նոր միասնաբար ոտքի ենք կանգնում։ Շնորհակալ եմ այս հարցազրույցի համար, Նունե ջան։ Ես էլ եմ հոգաչափ շնորհակալ, սիրելի Հերմինե, միշտ հաճելի է քեզ հետ զրուցելը եւ ասեմ, որ ոչ միայն ես եմ քեզանով հիացած, այլ շատերը այստեղ քո մասին շատ խոսում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Գործը շատ մեծ է մեդիայի մեջ եւ շատ լուրջ ենք վերաբերվում, քեզ սիրում ենք։ Մեդիան մեր ամենածախսատար ճյուղերից մեկն է, անընդհատ եւ տեխնիկական թարմացում է պահանջում եւ Եթե թույլ կտաս մի բան էլ ասեմ, գնալուց առաջ, երբեմն խոսքարում ասում եմ մարդը վալենտիր չի կարող տարիներ աշխատել, չկա, մարդը նաև ապրում է, չէ, ինչ որ, այսինքն այդ աշխատանքի դիմաց պետքա վճարվի, օքեյ, ես վալենտիր գնամ ինչ որ բաներ անեմ, բայց ինչքան, ես էլ եմ, չէ, խոսքի օրինակի, ինձ չեմ բերում օրինակ, բայց օրինակի բանով եմ բերում, այդ մարդը ընտանիք ունի, ասենք, թե այդ քանը այդտեղ կան, չէ, որ չաշխատեն ընտանիքին, ոնց պիտի պահեն, կամ իրենք ինչպես պիտի survive լինեն, so այդ հասկացողությունը, որ անդադ վալենտիր, էլի վալենտիր գործը վալենտիր, այսինքն կամավոր գնալ է, հիմա որ գնում են այնտեղ կանգնելու, կամավոր գնում կանգնում են, բայց կոնկրետ աշխատանքները 1, 2, 3, 10, ի վերջո նորմալ է, որ պետք է վճարվեն։ Այդ բանն էլ, այսինքն գիտակցական մակարդակը տեսնում եմ, որ կամաց բարձրանում է, որ մարկանց, այսինքն մեր հայության մասին է խոսքը, որ այդ վալենտիր հասկացողությունը ինչ որտեղ պետքա դուրս գա, վալենտիր կարելի է գնալ զինվոր կռվել, վալենտիր գնալ, ասենք, ապստամբելու, պայքարելու բանի, բայց ամեն անգամ վալենտիր աշխատանքներ անհնար է անելը եւ չէր կարելի սխալելը։ Դրա համար շատ նաեւ հասկանալի է, որ լեցուն աշխատանքներ կան, որ պետք է վճարվի եւ ինչքան մեծ գումար լինի, այնքան շատ ավելի եւ professional մարկանց կարելի է ներգրավել ու վճարել, այո, որ management system-ը, PR-ը եւ այլն, որ ավելի մեծ աշխատանքներ տարվի, իսկ դրա համար անշուշտ գումարներ են հարկավոր։ Այո։ Այսքանով ավարտենք մեր եթերը, կրկին շնորհակալություն Նունե ջան։ Ես էլ եմ հաճախակի կհանդիպենք թեկուզ հեռակատեսակապով, մինչև արդեն կգաք հայրենիք։ Դες միշտ հետևում եմ ձեզ։ Շնորհակալություն։
Ես հիշեցնեմ, որ կարևոր է, որ տարածեք այս ուղիղ եթերը, սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք Բևերի YouTube-յան ալիքին եւ անպայման թողնեք մեկնաբանություններ։ Հիշեցնեմ, զրուցում էի մեր Լոս Անջելեսյան կառույցի ներկայացուցիչ Բևերի անդամ Նունե Սերոփյանի հետ։ Այսքանով ավարտում ենք եթերը, ցտեսություն կհանդիպենք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևերի YouTube-յան ալիքին։